Կատարելագործվել է ազդարարման համակարգի իրավական մեխանիզմները, ընդլայնվել են ազդարարման տեսակները եւ նաեւ համապետական արշավ ենք սկսել, ինչի արդյունքում մոտավորապես արդեն այսօրվա դրությամբ 80%-ով ավելացել են թե ազդարարման քանակական ցուցանիշները, թե որակական, այսինքն եթե առաջ մարդիկ ազդարարում էին տալի, որից հետո լավ չէին պատկերացնում հետևանքներ կամ շատ անորակ էր, ինչի հետևանքով իրավապահը հսկա ռեսուրս էր ծախսում, այսօր մեր դատախազության գործընկերների հետ ամփոփում ենք, որ նաև որակական աճ ենք ունեցել։ Ընդլայնվել է հայտարարատու պաշտոնատար անձանց շրջանակը, հունվարի 1-ից այս տարվա պետական եւ համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների, պետությունների կողմից հիմնադրված հիմնադրամների 50 եւ ավել տոկոսայի եւ համայնքի մասնակցությամբ առևտրային կազմակերպության գործադիր մարմնի ղեկավարները պարտավոր կլինեն ներկայացնելու իրավիճակային հայտարարագիր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի պահանջով։ Հստակեցվել են շահերի բախման անհամատեղելիության պահանջների եւ այլ սահմանափակումների վերաբերյալ առկա օրենսդրական կարգավորումները։ Այս տարի հատուկ կարևոր էր եւ ռեֆորմային էր մեր պրոբացիայի ծառայության համար, ինչպես տեղյակ եք, 23 թվականի հունվարի 1-ից տնային կալանք եւ վարչական հսկողություն է կարողանում դատարանը կիրառել, ձեռք ենք բերել մոտ 800 համապատասխան սարքավորումներ, լեհական միջազգային առաջատար կազմակերպություն է եւ արդեն այսօր ունենք մոտ 900 պրոբացիայի շահառու, որոնք, այսպես ասած, չեն հայտնվել բանտում, որովհետեւ մեր ու ձեր իրականացված բարեփոխումների արդյունքում դատարանը հնարավորություն ունի նաև տնային կալանք եւ վարչական հսկողություն կիրառել։ Առաջի մի քանի ամիսներին տեխնիկական խնդիրներ ունեին կապված, որ կեղծ ահազանգեր էր ստացվում, նաև ահազանգեր, որոնք իրական էին, բայց մեր մոտ չէր արտացոլվում, բայց արդեն վերջի եռամսյակում արձանագրում ենք, որ սիստեմը շատ լավ աշխատում է։ Քրեակատարողական հիմնարկներում ունեցել ենք որոշակի բարեփոխումներ, սակայն, այսպես ասած, ռեֆորմային հաստատ չենք բնութագրի քրեակատարողական ոլորտում տեղի ունեցող բարեփոխումները, հիմնական շեշտը դրվելու է այս տարի հենց քրեակատարողական ոլորտում փոփոխությունների վրա, թե ներքին վարչարարության, թե կադրերի ատեստավորման արդյունքում տեղի ունեցող հիմնական փոփոխություններով, որովհետև տեխնիկական հագեցվածությունը իրականացվում է, բայց հիմնականը հենց մարդն է եւ քրեակատարողական ծառայողն է, որի վրա որ պետք է այդ ներդրումը արվի։ Իսկ ներդրման հիմնական միջոցը կառավարության որդեգրած քաղաքականության արդյունքում, դա ատեստավորման արդյունքում բարձր աշխատավարձով նորմալ որակով ծառայող ներգրավվել է։ Բայց այնուամենայնիվ 23 թվականին վերջնական գործարկվեց Արմավիր քրեակատարողական հիմնարկում այդ տեսախցիկային վերահսկողական ինստիտուտը, որի արդյունքում բավականին շատ քչացել եւ շատ արագ հայտնաբերվում են բոլոր տեսակի հենց ներ-ՔԿՀ կան հանցագործությունները։ Սևան քրեակատարողական հիմնարկներում ունենք շենքի վերանորոգում, Աբովյան քրեակատարողական հիմնարկում վերանորոգվել է կանանց տեղամասը եւ նաեւ քրեակատարողական հիմնարկում օրենսդրորեն ներդրվել է ատեստավորման համակարգ։ Ազատազրկման ձևով պատիժ կրող եւ կալանավորված անձանց համար իրականացվել են կրթական ծրագրեր, նոր բարեփոխումների արդյունքում սովորելու իրավունքից օգտվել է 19 տարեկան 10 անձ, իսկ 19 տարեկանից բարձր, մինչև 19 տարեկան 10 անձ, իսկ 19 տարեկանից բարձր 138 անձ։ Նաև այս տարի պրոբացիայի և հարկադիր կատարման ծառայության ուղղությամբ պիլոտային ծրագրեր ենք իրականացրել, դա շարժական տրանսպորտային գրասենյակներն են, այսինքն պրոբացիայի շահառուները ոչ թե գնում մտնում են մարդկանց տները, որտեղ մանկահասակ երեխաներ կան ու այդ գործառույթը իրականացնում են, այլ նոր կահավորված մեքենաներով գրասենյակներ են դրանք, հրավիրում են, մարդը գալիս է կոնկրետ վայր կամ իր բնակավայր ու ու այդ բոլոր գործառույթները իրականացվում են, նույնն էլ հարկադիր կատարման ծառայությունում ու մոտ սեպտեմբերին ամփոփելով արդյունքները կհասկանանք արդյոք պետք է շատացնել եւ այդ ֆիքսված գրասենյակների փոխարեն ամբողջությամբ անցնենք շարժականին։ Այլ ուղղությունների շրջանակներում կուզեմ հատուկ անդրադառնամ մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության նոր 2023-25 թվականի գործողությունների ծրագրի ընդունմանը, որը նույնպես քաղհասարակության հետ բազմաթիվ քննարկումների արդյունքում մշակված պրոդուկտ է։ Նաև մշակվել է շահագրգիռ մարմինների, քաղաքացիական հասարակության և Վենետիկի հանձնաժողովի հետ քննարկվել է ընտրական օրենսգրքի փոփոխության լայնածավալ փաթեթ, օրենսդրության զարգացման կենտրոն հիմնադրամի, Հայկական բարեգործական ընդհանուր միության և Ամերիկայի հայ իրավաբանական միության կողմից վերջապես հիմնադրվել և Հայաստանում գործում է արբիտրաժի և հաշտարարության հայաստանյան նոր կենտրոնը և արդեն 100 օրյա, այսպես ասած, փորձաշրջանը կենտրոնը անցել է և ուրախությամբ տեղեկացնեմ, որ շուրջ 1000 պայմանագրերում, այսինքն 1000 մարդ, իրավաբանական անձ, կազմակերպություն, նաև միջազգային կորպորացիա վստահել է իր հարցի լուծումը հենց մեր նոր արբիտրաժի կենտրոնին, որի անունն է ԱՄՔԱ։ Օրենսդրորեն նախատեսվել է հնարավորություն բողոքարկելու Բարձրագույն դատական խորհրդի կարգապահական գործերով կայացված որոշումները, սա Գրեկոյի ռեկոմենդացիաներից է, իրար հետ ենք աշխատել, քաջատեղյակ եք բոլորդ, որտեղ հենց ԲԴԽ-ում երկաստիճան բողոքարկման մեխանիզմ է ստեղծվելու։